Նախ սկսենք երեկվա հրապարակված տեղեկությունից, ձեր խորհրդականի հետ կապված, ինչու է ծեծել նա պարեկներին, ինչու է հայտնվել այդ պատմության մեջ, ինչ կարող եք ասել։ Դուք պնդում եք անում, որ իմ խորհրդականը, դե նշենք լրատվամիջոցները, լրատվամիջոցները ցավոք փորձը ցույց է տալիս, որ ոչ միշտ են ճիշտ բաներ գրում։ Ես երեկ այստեղ կառավարության նիստի եմ եղել, Գյումրիում չեմ եղել, տեղեկություններ չունեմ, թե ինչ է տեղի ունեցել, մամուլի գրառումն եմ տեսել, գնամ Գյումրի, կպարզեմ, կհասկանամ ինչ է տեղի ունեցել ու ինչի համար այդպես մեծ աղմուկ է բարձրացվել։ Զանգով կարող է տեղեկանալ, ինչքան որ զանգով տեղեկացել եմ, ճշտելու շատ ու շատ բաներ կան ու լրատվամիջոցների, այդ ոչ միայն լրատվամիջոցների մեկ գրառումը, որ հիմք չի հանդիսանում, որ ես վերլուծություն անեմ, այնտեղ գնալու եմ տեղում հասկանամ ինչ խնդիր է տեղի ունեցել։ Ջուրի հետ կապված այս պահին մենք ուզում ենք հասկանալ քաղաքապետարան կառավարման ինչպիսի վիճակ է, ով է կառավարում, կառավարումը ինչպես իրականացնում, որտեղ ասում են էլի խնդիրներ են ստեղծվում ժամանակավոր պաշտոնակատարի հետ կապված, հնարավոր է նրան ևս կանչեն հակակոռուպցիոն կոմիտե։ Այս առումով ինչ է կատարվում Գյումրու քաղաքապետարանում։ Իմ ունեցած տեղեկություններով այդ հակակոռուպցիոն կոմիտե, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը շուտանից վարույթ էր սկսել, հասկանալու համար, թե համատեղելի են փեսա աներ քաղաքապետ, փոխքաղաքապետ հարաբերությունները, նաև մինչ որոշումը կայացնելը, հրապարակելը, առաջի տեղակալն է ժամանակավոր պաշտոնակատար նշանակվում կամ դառնում է ավտոմատ ժամանակավոր պաշտոնակատար, որպես այդպիսին պարզաբանումներ չկան այդտեղ, թե այդ գործընթացն է, թե համատեղելի է, թե համատեղելի չի։ Այս պահին իմ ունեցած տեղեկություններով քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատարը առաջի տեղակալն է։ Նպատակ դրել է քաղաքացիական պայմանագիրը, որ ամեն գնով իշխանությունը վերցնի, որովհետև տեսնում ենք, որ Վարդան Ղուկասյանի կուսակցության անդամներին հերթով կանչում են հակակոռուպցիոն կոմիտե կամ ընդհանրապես իրավապահ համակարգը նրանց կոպիտ ասած երևից է ընկել և ասում են, որ դուք ամեն ինչ անում եք, որպեսզի մանդատների անհավասարություն լինի և կարողանաք իշխանությունը վերցնել Գյումրիում։ Ռոզ ջան, այդ դեժավյու է մոտս, այդ նույն բանը մենք լրագրողները հարցնում էին 2024 թվականին, եթե չեմ սխալվում, Սամվել Պալասանյանի թիմի, Վարդգես Սամսոնյանի թիմի հետ կապված, վերցրեցինք իշխանություն, չվերցրեցինք, չէ, եթե ասում ենք ամեն գնով վերցնել, ամեն գնով նշանակում է վերցնել, մենք ամեն դեպքում նման գործելաոճ չունենք, ամեն գնով իշխանություն վերցնել, իշխանություն վերցնելու մի կին գիտենք մենք, այդ լեգիտիմ ընտրություններն են, այլ որևիցե ձև իշխանություն վերցնելու մենք չգիտենք, լսել ենք, բայց ամեն դեպքում չենք օգտագործում։ Ինչ է տեղի ունենում Վարդան Ղուկասյանի կուսակցության, կուսակցական գործընկերների հետ, հավականի ցուցակը մեծ է, որևիցե մեկին, եթե որ հրավիրում են իրավապահ համակարգը ինչ-որ խնդիրներ պարզաբանելու, հաջորդը տեսակ մենք դեպքն ունենք, իմ տեղեկություններով Գևորգ Ղուկասյանը մանդատը վայր է դրել, հաջորդն է վերցնելու այդտեղ գործընթացը, որը իր հունով գնում է, իրանք իրանց ներսի ներկուսակցական խնդիրներն են լուծում, մեծամասնություն կազմելու բան չկա այդտեղ, ոչ էլ նպատակ կա, ոչ էլ պատկերացում է, թե ինչ ձևով կարելի է մեծամասնություն կազմել, որովհետև իրանց ավականիները հերթով գալիս իրանք իրանց քանակը լրացնում են, այլ ընդդիմադիր ուժերը ևս իրենց տեղում են ու պնդել, որ մեր իշխանությունները տարբեր կողմերի վրա ուժ են գործադրում, որովհետև ուժ չկա, այդ մարդիկ իրանց համար իրանց աշխատանքին են, կա իրավական գործընթաց, որն էլ կանչում, քննում, հասկանում, շարունակում են իրենց աշխատանքը, իրենց թե ավականիները, թե համայնքապետարանի աշխատողները, առաջի տեղակալն էլ է տեղում, իր աշխատանքն, իր լիազորություններն է կատարում, երկրորդ տեղակալն էլ է տեղում, համայնքապետարանի աշխատակիցներն էլ են տեղում, աշխատակազմի ղեկավարն էլ, քաղաքապետարանը իր բնականոն հունով աշխատում է, ինչքան որ հնարավոր է, ինչքան որ կարողանում է։ Պարոն Առուշանյան, ընտրություններից առաջ 26-ի, երբ ըստ փորձագետների գործող իշխանությունը ամեն կերպ փորձում է չեզոքացնել ընդդիմադիր պատգամավորներին, Գյումրի, հետո Մասիսի քաղաքապետ, կարծում եք, որ համայնքապետերին, այսպես ղեկավարներին չեզոքացնելով բնակչության մոտ ՔՊ-ի նկատմամբ վստահությունը ավելանալու է և այդ մարդիկ, ովքեր օրինակ Դավիթ Համբարձումյանն են ընտրել կամ Վարդան Ղուկասյանն են ընտրել, 26-ի ընտրություններին ձեզ են ընտրելու։ Եվ արդյոք դա չի արվում, որպեսզի վարչական ռեսուրսի հաշվին փորձեք, այսպես ասած, ձայներ կորզել։ Իրավապահ համակարգը գործում է ոչ նախընտրական սկզբունքներով, մոտեցումներով, իրավապահ համակարգը անում է իր աշխատանքը, իր համար մեկ է թե նախընտրական պրոցեսների վրա ինչքան է դա ազդելու կամ ընտրությունների վրա ինչքան է ազդելու, եթե որևէ մեկը օրենք է խախտել, իրավապահ համակարգը պարտավոր է այդ խախտման հետևից գնալ, պարզաբանել, մեղավորներին պատժել։ Այստեղ մենք դուք երկու քաղաքապետի անուն եք տալիս, լավ թող դառնա 3, 4, ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում, եթե չեմ սխալվում, 1/3 ընդդիմադիր քաղաքապետեր են եւ քաղաքացիական պայմանագիրը որպես այդպիսի այդ տարբեր քաղաքներում, տարբեր համայնքներում իշխանություն չունի։ Նույն Գյումրիում, նույն Շիրակի մարզում էլ մենք ունենք ընդդիմադիր համայնքը, էլի քաղաքացիական պայմանագիրը չէ, պնդել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իշխանությունները համայնքապետերի հետապնդում են, որպեսզի հետո հետ քաղաքական պրոցեսներում, ընտրություններում ձայներ կարողանան տանել, չի համապատասխանում իրականությունը։ Դե լուրերը Պարոն Ռուբինյանը այստեղ խորհրդանի ամբիոնից հնչեցրեց Դավիթ Համբարձումյանի անունը, որ տեսեք, առաջինը ինքն է, ընդդիմադիր է եւ նորմալ է, եւ հաջորդ օրը դատարանը որոշում կայացրեց կալանավորելը։ Ձեր հարցով որ մնացածներին է Սյունիքել են հասնելու, այսպես ասած, եւ փորձել են չեզոքացնել։ Այս ձեր դիտարկմամբ ես պետք է Համասյայի անունը չտայի, որովհետեւ մի հաջորդ տիկին չեմանա լինելու, դրա համար չեմ ցանկանում, բայց չեմ էլ ուզում շարունակեմ անուններ տալ, որ հետո չմեկնաբանեք, որ պարոն Ռուբինյանը ազգային ժողովի փոխնախագահն է եւ ոնց որ ես հիմի անուններ տվեցի, նույն ձևով պարոն Ռուբինյանն է անուններ տվել ու մեկնաբան, եթե ազգային ժողովի փոխնախագահն կարող է ամբիոնից անուն տալ ու իրավապահ համակարգը միանգամից գործ հարուցել, ի դեպ գործը մի քանի տարի, ինչքան, 7 տարի առաջվա գործ է, ուրեմն պարոն Ռուբինյանը կամ գուշակ է, կամ լավ լիազորություններ ունի, որոնք վստահ եմ, որ այդքան չունի մեր իշխանության մեջ, որովհետեւ մեկը լիազորություն չունի իրավապահ համակարգի, դատական համակարգի վրա ազդեցություն ունենալու եւ ցանկություն էլ չունի, որովհետեւ հեղափոխությունը նաեւ դրա համար է եղել, որ իշխանությունները չկարողանան ազդեցություն ունենան իրավապահ համակարգի եւ դատական համակարգի վրա։ Ի վերջո, Կարեն Սարուխանյանի զոնքանչը Վարդան Ղուկասյանական էր, թե ՔՊԱ-ական ձերբակալել են, ինչ տեղեկություններ ունեք։ Պարոն Սարուխանյանի զոնքանչը քաղաքապետարանում աշխատել է, եթե չեմ սխալվում, 2019 թվականին, ես երբ որ փոխքաղաքապետ եմ եղել, իրար հետ էլ ենք աշխատել, պարոն Սարուխանյանի զոնքաճու, եկեք այստեղ պարոն Սարուխանյանի զոնքաճ չֆիքսենք, որտեվ եթե չեմ սխալվում, Տիկին Վարդուհի է անունը, եւ եկեք ֆիքսենք Տիկին Վարդուհի, ոչ թե պարոն Սարուխանյանի զոնքաճ, որտեվ մինչեւ զոնքաճ լինելը երկար տարիներ ինքը Տիկին Վարդուհին էր, էլ եմ ասում, եթե չեմ սխալվում անունը, ինչ կապ ունի, ում զոնքաճն է, ում աներն է։ Ինքը 19 թվականից աշխատել է քաղաքապետարանում, եղել է քաղաքապետարանի աշխատակից, այդ պահին ներսում է եղել, ինչ որ գործողություններ է արել, որի մեջ չեմ էլ խորացել, որտեվ նաև իմ գործընկերն է եղել ինքը, իրավապահ համակարգը կպարզի, կհասկանանք ինչ է, այդտեղ նաև այլ կանայք կան, որոնց ցանկանում եմ շուտափույթ ազատում ու պարզաբանում, թե ինչ է տեղի ունեցել, որովհետև ամեն դեպքում կանայք են, իմ համար շատ մեծ խնդիր է, որ կանայք հայտնվում են նման իրավիճակում։ Պարոն Առուշանյան, Վարդան Ղուկասյանին եւ իր հարակից շրջանակի ներկայացուցիչներին կոնկրետ հանցագործությունների մեջ մեղադրանք է առաջադրված, մինչդեռ ընդդիմությունը շարունակում է պնդել 37 թիվ է, նա քաղբանտարկյալ է, քաղաքալասյաններ են։ Ես կխնդրեմ ձեր մեկնաբանությունը այս հետևությամբ։ 37 թվին չէ, 37 թիվ չէ, ես կասեմ 2012 թիվը կբերեմ օրինակ, 2012 թվականին Վարդան Ղուկասյանը ընտրված քաղաքապետ լինելով հրաժարականի դիմում գրեց, դուրս եկավ։ 2012 թվականին, եթե չեմ սխալվում, էլի եղավ քաղաքապետի ընտրություններ, որտեղ 10 տարի քաղաքը ղեկավարած անձին չթողեցին մասնակցել ընտրություններում, էլ չեմ նշում Վարդան Ղուկասյանի հանդեպ տեղի ունեցած մահափորձը, որին զոհ գնացին 4 մեր համաքաղաքացիները եւ վիրավորվեցին ու կարելի ասել կեսմարդ դառան այն մարդիկ, որոնք մեքենայի մեջ եղել են, այդ թվում Վարդան Ղուկասյանը։ 37 թիվը 2025-ն է, թե 2012-ը։ տարբեր իշխանությունների ժամանակահատվածում։ Մեր ժամանակահատվածում բոլոր ընդդիմադիր թեկնածուները հանգիստ լիազորություններ ունեն, իրանց լիազորություն սահմաններում մասնակցում են ընտրություններին, ընտրություններին հաղթում են, միավորվում են իրար բոլոր ընդդիմադիրները, որևիցե մեկի հետ որևիցե խնդիր չի։ 37 թվի պարագայում ասացի ոչ թե 37, այլ 12 թիվը կլիներ ու որևիցե մեկը բացի մեզանից չէին մասնակցի ընտրություններին։ Հիմա մենք մեզ մեղադրում են ոչ ժողովրդավարության մեջ, երբ որ մեր համայնքի ղեկավարների մեկ երրորդը, եթե չեմ սխալվում, ընդդիմադիրներ են։ Եղել է նախկինում երբևիցե նման բան։ Չեմ կարծում, որ եղել է, ես չեմ մտաբերում։ Չի եղել, որ ով ընդդիմադիր խոսք ասի, իր հետևից գնան, բերանը փակեն, տարբեր ոլորտներին է վերաբերվում։ Եվ քաղաքական գործիչներ, Ժողովուրդ ջան, եկեք անկեղծ լինենք, գոնե մենք ինքներս մեզ հետ կամ լավ մի անկեղծ չենք, կամերաներն անջատելուց հետո վստահ եմ բոլորդ անկեղծ կլինեք։ Այն խոսքի ազատությունը, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կա, ու շատ դեպքերում, որը խոսքի ազատություն չէ, կա լկտիություն է, մեծ բերանություն է, անդաստիարակություն է, երբևիցե չի եղել Հայաստանում։ Երբևիցե նման իրավիճակ, որ նույնիսկ քաղաքացիները դժգոհեն այդ չափից ավելի խոսքի ազատությունից, որը էլ եմ նշում ինչ բնորոշումներ կարելի է տալ, ոչ թե խոսքի ազատություն, երբևիցե չի եղել Հայաստանի Հանրապետությունում։ Ով էր կաշկանդված խոսել, ինչ էր ոչ մի բան, չէ։ Ասենք օրինակ սպանում էին, օրինակ ամենաընդդիմադիր թերթի լրագրողը դարձավ վարչապետ խմբագիր։ Որովհետև ժողովուրդը հեղափոխության ժամանակ կանգնեց Նիկոլ Փաշինյանի կողքին, տասնամյակներ շարունակ գործել է Նիկոլ Փաշինյանը, նաև բանտարկվել է Նիկոլ Փաշինյանը, նաև այլ ու այլ մեքենան է այրվել Նիկոլ Փաշինյանի, շատ ու շատ, չեմ կարծում, որ այն ժամանակահատվածում, երբ որ եղել է ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը, չեմ կարծում, որ ապրել է նման հրաշք կյանքով ու այսպես խոսքի ազատություն է ունեցել, ոնց որ մի ընդդիմադիրներ ունեն։ Ինչ ենք հիմա մենք բերում, ժողովուրդ ջան, ես չեմ ուզում, ես երբևիցե չեմ վախեցել, ես երբևիցե չեմ վախենում, բայց ամեն դեպքում, բայց ինչ ազատ խոսք ասողի ժողովուրդ ջան, չի կա, ես հասկանում եմ դուք որ դեպքի նկատի ունեք, պատարագը չի կարելի խանգարել, պատարագի ժամանակ քաղաքական, ես հորդորում եմ բոլոր քրիստոնյաներին որևիցե աղոթք ու որևիցե պատարագ չհամարել կեղծ, որովհետև մենք հիմա էլ այստեղ որ ես սկսեմ աղոթել, չի կարող, ես եկեղեցական չեմ, դուք եկեղեցական չեք, բայց եկեղեցու մեջ ես ոչ, ժողովուրդ ջան, պատարագը, ես ամեն դեպքում ես հորդորում եմ բոլոր քրիստոնյաներին որևիցե պատարագ չհամարել կեղծ, որովհետև դա խոսք է առ Աստված ու այդտեղ հավաքված մարդիկ հաղորդակցում են Աստծո հետ պատարագի միջոցով։ Ես ժողովուրդ ջան, քահանան չի ընդունել կարգալույծի կարգավիճակը, քահանան չի ընդունել կարգալույծ եղած կարգավիճակը, դրա համար էլ ինքը շարունակում է իրեն քահանա համարել, մենք էլ շարունակում ենք քահանա համարել, նույն բանն ենք ասում, նույնը չէ, նույնը չէ, որովհետև լավ գիտեք, հա, խնդիրներ կան տարբեր, դրա համար մեկնաբանությունը ով է, ժողովուրդ արդեն ոնց որ կամաց-կամաց ամփոփենք։ Մի քայլ առաջ է։ Ինչ? Վճարվելիք գումարը, այդ մեր ներկուսակցական այդ ժողովուրդ ջան, այդ մեր ներքին կուսակցական խնդիրներն է, ասենք մենք հրապարակում ենք, կարող ենք, չէ, չհրապարակել օրինակ տեղյակ եք այլ ուժերի ու այլ կուսակցություններում նման բան կա, թե չկա։ Տեղյակ չեք, չէ՞։ Բայց գուցե եւ կա, գուցե եւ չկա։ Մենք բաց ենք, լինելով իշխանություն, մեր որդեգրած դիրքորոշումն է լինել բաց հասարակության հետ, նաև վարչության ընտրություններում, նաև այն բոլոր մեր ներքին որոշումները, որոնք կայացվում են, մենք բաց ենք ու հրապարակային ենք ժողովրդի հետ։ Փորձեք այլ կուսակցությունների ճշտել արդյոք իրենց ընտրություններն են նույն ձևով թափանցիկ լինում, թե իրենք վճարներ ունեն, թե չունեն։ Կարող է պարզվի մի հատ ուրիշ կուսակցություն 5 միլիոն դրամ է ենթադրենք։ Այդ մեր ներքին կուսակցական խնդիրներն է, ովքեր որ ցանկություն ունեն մասնակցելու, կարող են մասնակցել, ամեն դեպքում ինքը վարչությունն է ընտրելու, կազմելու, այնպես չի որ հայտը ներկայացնելուց այդ կես միլիոնը կամ 1.5-ը մուծելու ես։ Հայտը առաջարկը ներկայացնում ես, ինքն առաջադրվում ես, եթե վարչությունը հաստատում է քո թեկնածությունը եւ դու ցուցակով մասնակցում ես ընտրություններին, ցանկության ունես կվճարես, կմասնակցես, չես ունի, չէ, բայց դա անդամավճարն է, ոնց որ ասենք, դեն չենք մենք կուսակցականներս անդամավճար վճարում։ Այդ մեր ներքին կուսակցական խնդիրներն է։ Հորդորեմ բաց լրատվամիջոցներին փորձել ճշտել այն կուսակցություններից իրենց ներքին որոշումները, որոնք շատ հաճախ գաղտնի են պահվում, հիմնականում գաղտնի են պահվում։ Ես եմ շնորհակալ։